Ես փոքր տարիքում մի տղա ընկեր ունեի, ով որ այդ առաջի իմ սենց խնդիրներից ա եղել, որ բախվել եմ, շատ փոքր էինք, Էրիկը, ով ինձ անընդհատ նեղացնում էր, բայց երբ որ մենակ էինք լինում, մենք լավ ընկերություն էինք անում, բայց բոլորի մոտ բակում ինձ անընդհատ նեղացնում էր, անընդհատ ծեծում էր, հարվածում էր, վերջում էլ եղավ պիկը այն, որ ինձ հրեց, գցեց, հեծանիվով անցավ գրեթե իմ վրայով։ Ու աբսուրդը այն էր, որ էլի եմ ասում, երբ որ մենք մենակ էինք, մենք միասին տուն-տունիկ էինք խաղում, շատ ինչուիկն էինք նայում, ինչ որ սենց պուպուշ վիճակներ։ Հետո իմ մաման գնաց եւ իր մայրիկին ասում է՝ Էրիկը անընդհատ Զառային նեղացնում, ասում, վայ, ես էլ ուզում եմ ձեր հետ խոսել, Էրիկը Զառային սիրահարված է։ Ու ես հասկացա, որ ես չեմ ուզում կյանքում ինձ որևէ մեկը սիրի, եթե սիրելը դա այդքան ցավոտ բան է, ես չեմ ուզում։ Ու էդի մեջ նենց հա Զառա ջան, չգիտես, որ ծեծում է, ուրեմն սիրում է։ Թեմայի մեջ։ Բացում ենք թեման բոլոր կողմերից։